o bilgiye bulmuşsa kalın. Kafadan da neyir boş, zamanı zaten bari topunları, bir bu halde çok sevdiği bir vaxta çat. Biz kız bana zarmana diyen bir etkana kadar sonucu. Yete moda var bir zamanda kalı yarısın yok. Zamanı da ben de biz vaxta çat çatsın, bu sastan zamanı da bütün yerleri geri bu halde çok sevdiği zaten zamanı da tam bir dörtüne oldu. Ve bütünle tarazkayın miyavorlar, vorun nereyen dörtüne zamanı da tam bir Ես ամեն դամի բացակայության պայմաններում 204 214 համանդրությունը դրան փոփոխություններ է համանդրության մեջ խոսքը վերաբերում է նոր համանդրության հաստատության եւ դեֆակտո եւ դենոմինա, այսինքն եթե անգամ վերցնենք այն համանանքը որ 104-ը փոխվածի տեղ է փոխվելը, որպես այսինքն նոր համանդրությունը փոփոխության ենթակա է, խոսում ենք նոր համանդրությունի ոչ թե համանդրության ինչ որ փոփոխություններից Այնուամենայնիվ ծանոթանալով տեքստի հետ, ես կարող եմ ասել, որ համալրությունը մատնանշումների տեսակետից լուրջ հնազանդություն չի ունենում, որովհետև նրան դժվար է գտնել, թե ինչու՞ն է այս համալրության առանձնահատկությունը, որպես հայ ժողովրդի համալրություն, որպես Հայաստանի Հանրապետության համալրություն, որն է այս ժողովրդին կամ այս ազգի մյուս որոնարը ազգից առանձնացնող այն հարկական որակները, որոնք պետք է արտահայտված են կամայական ժողովրդի կամ կամայական պետության համալրության մեջ։ Այստեղ այդպիսի մոտեցումն է գոյություն չունեն։ Երկրորդ հանգամանքը, որի վրա ես ցանկանալի ուշադրություն դարձնել, համալրությունը ընդհանրապես բավականին բարդ է պատկերացնել, որ պետք է ընդունել այն ժամանակ, երբ որ դեռ ունենում նեգատիվ դինամիկա Հայաստանի Հանրապետությունում։ Այսինքն լուրջ արտադրախտի պայմաններում հսկայական փոփոխություններ բերել, դա նշանակում է փոխել ընդհանուր փիլիսոփայությունը և իրավական մոտեցումները, որտեղ բոլորը լավ հասկանան, մեզ մոտեց մասին չգիտեն ինչի չի խոսվում, բայց համալրությունը օրենք է, օրենքների մասին, օրենք է օրենքների համար և երագույն օրենքն է, որի վրա խացվում են օրենքների բոլոր մյուս դրսևորումներից, սկսած օրենքներից վերջացած ենթաօրենսդրական ակտերով։ Այսինքն եթե մենք փոփոխում ենք հսկայական համալրության կետերը, նշանակում է, որ նրանք վերևից ներքև փոխելու են գոյություն ունեցող իրավական օրենքների ողջ դաշտը։ Փոխելով այս ողջ դաշտը, ինչ ենք մենք ստանում, ինչպիսի փիլիսոփայություն ենք ստանում, օրենսդրական ինչպիսի փոփոխությունների նախաձեռնությունների հնարավորություններ ընձերում, այսպիսի գնահատականներ անում ամենի չկան, ես որ կասեմ, որ շատ մեծ են ծավալային առումով, աստեղության կարելի է խոսել նոր իրավիճակի մասին։ Կարևորագույն խնդիրները, որ կանգնած են ասենք ժողովրդի առաջ և Հայաստանի Հանրապետության առաջ, արդյոք արտահայտված են դրասահմանության մեջ։ Սահմանության մեջ անվիճելիորեն գոյություն ունեն դեպքեր, որոնք բազորոշ խոսում են այն մասին, որ հետագա փոփոխությունները, հետագա ընթացքը անմիջապես Հայաստանի վերևի յուղենահատակության ձևավորման և ընթացքին, որպեսզի լավ պատկերացնենք, ասենք, որ դա իրավական համակարգ է իր բոլոր ինստիտուցիոնալ դրսևորումներով կատարելով և կատարելով։ Եվ այդպիսի քայլի գնալուց առաջ այնուամենայնիվ հասարակությունը պետք է իրազեկնի, որ ընտանիքի մասին օրենսդրությունը Հայաստանում կամ չի գործում, կամ վատ է գործում կոնկրետ գործերում, դա ևս պետք է ասի։ Երբի բարձրագույն ուղեկում ինչու է դրված այդպիսի փոփոխությունների անվիճելի բազմությունը, բավականին դժվար է ասել։ Հասկացությունների հանդեպ վերաբերմունքը, որոնք արմատական են, էական են և վճռող շատ ժողովրդի համար, իմ խոր համոզմամբ ունեն բավականին լուրջ հետևություններ։ Գլխավորը ասենք, ես ասում որ առաջին հայացքից կարող ենք ասել, որ քսին չթվալ, դա ընտանիքի ձևակերպումն է։ Որպեսզի մոտավորապես պատկերացնել ինձ, ասեմ, որ հայ ժողովրդի առաքարակչությունը նստած է նրա ընտանիքների վրա։ Այսինքն հազարամյակներով անցնել հայ ժողովրդի և չոչնչանալու պայմանավորված է այդ ընտանիքների բազմության գոյությամբ։ Ընտանիքը այս համանդրությամբ պայտարարված է մոտավորապես որպես գործարան կառավարողի ներբերումն է, որ դա հասարակության քանակական բազմապարտական հնարավորություն։ Դա չի գլխավոր,
որը որպես ձևակերպում որև է պաղերս չունի մեր ժողովրդի հազարամյա պատմության հետ, որովհետև մեր համար հասարակության պաղպիրն է, ընտանիքը լրի միջքերում է և ժառանգաբար անցեկացնի, գոյություն ունեցող և շատ դուրս չեմ գնում համալսարանի ամբողջական եկեղեցու տարբերությունների վերանայում խոսքը վերաբերում է հայոց ավարտական եկեղեցուն ես անձամբ համոզվում եմ որ այն ունի սխալ օգտագործված հայաստանյանց բառը անհամապատասխան է բուն բովանդակության եկեղեցու որովհետև բոլորս գիտենք որ այս ապրված է աշխարհում է եւ սոս հայաստանով չի սահմանապակվում բայց եթե սրանից առաջ սահմանության մեջ ֆիքսված են հատուկ հարաբերություններ հայոց առաքելական սուրբ եկեղեցու ընկերության միջև, ապա հիմա այդ հարաբերությունները չեն կարգավորվելու օրենքով և պայմանագրի կամ համաձայնագրի արդյունք են հանդիսանալ։ Մոտավորապես որպեսզի ասենք, դուք լավ պատկերացնեք ինչ է նշանակում համաձայնագիր կամ պայմանագիր և ինչ է նշանակում օրենք։ Այսինքն օրենքից մի նոր հասկանալի է, որ տվյալ առանձնահատուկ հարաբերություններն են սպասարկում, իսկ մնացածը կարող են կարող են չլինել եւ մի զորություն ունեցող կրոնական դերոմինացիաները եւս կարող են պահանջել իրենց համահավասարություն պետության հետ հարաբերությունները, որը տվյալ համալրության շրջանակում վերանայելի կամ փոխարկելի չէ։ Այո, սա եւս շատ խոր է եւ դեռ ունեցող վտանգներ իր մեջ պատմակող ըստերիցան էական նշանակությունի սեփականության վերանայման ֆակտորը եւ արդի երկրյա կազմակերպությունների կողմից սեփականության ձեռքբերում Հայաստանում որ ես համարում որ ազգային անվտանգության այսպես ասած նորմատիվ մակարդակը չի կարող բավարարել եւ որ ինչ այդ օրենքով է տրվում իսկ հիմա օրենքով կարգելվում է ինչպես գիտենք կարող է չգործել պատկերացնել դեկոսանալությունը մեզ ամեն բախտացած է երկու մասը ինչպես եք համայական երկրում ցանալությունը բախտացած է դրանից կետերից կետեր որոնք չեն իրավորվում եւ չունեն իրական նշանակություն չեն ստանում իրական նշանակություն եւ կետերից որոնք գործում են ասենք մեր ցանալությունը ունի տեսական բաժին այս տեսակետից եւ ունի իրական որոշ դեպքերում նա սահման չի դրել որոշ դեպքերում սահման դրել է եւ այս առումով փաստորեն տեսական կետերի բնույթը այստեղ պետք է շատ ավելի լուրջ մտածման առարկա դառնա, որովհետեւ սահմանադրության փոփոխության փաստորեն եւ միջազգային իրավունքի դերակատարությունները են տարբերակով որտեղ սահմանադրության մեջ նշված է պահպանելու դեպքում բազմաթիվ կետեր որոնք հաճախ գոյություն չունեն, մեզ պատկերել են համաձայնագրերի շրջանակում ԵԽԽԲ միջազգային բանկ, աշուտի միջազգային հիմնադրամ և այլ կազմակերպությունների հետ գոյություն ունեցող բաց և փակ համաձայնագրերի հասարակության համար ինչպես եք որոնք երկրում դիմում են նաև փակ։ Այս տեսակետից ասեմ, որ իսկապես ժամանակները փոխվել են, այնպես այն առումով, որ յուրաքանչյուր հատվածը սահմանադրության արտաքին ճնշման լուրջ հնարավորությունների մեջ պարունակելու եւ այդպիսի ճնշումները ասենք ներկայիս աշխարհում տեսնենք որ ինչպիսի էֆեկտ են տալիս որ մարդիկ մտածեն որ դրան ու չեն անի դրան մոռացության կամ արդեն եւ կդառնա տեսական բաժնի կետերից մեկը սահմանադրության բայց ներկայիս աշխարհի փոխհամաձայնության մասնիչը ճնշման հնարավորությունների եւ գործիքների պատասխանատվությունը այդպիսի նախագծի չի դարձյալ։ Այս մեկ հարցն է, տեղի ունեցան հանդիպումներ Սերժ Սարգսյանի հետ, տարբեր քաղաքական ուժերի հանդիպումները, ձեր գնահատականն եմ ուզում իմանալ և այդ հանդիպումների հետ կապված, մանավանդ որ մեծ առումով բացասեց հատկապես, այսպես ասենք, ուդիմադիր գործիչների հանդիպումները, վաստակապես Լյուդմիլա Սարգսյանի, այնտեղ Արադ Զուրաբյանի, դուք ինչպես եք դա դիտարկում, դա բավականին քիչ է։ Դուք ինչպես եք գնահատում մեր դաշտը քաղաքական մանիպուլյացիա ապելոջ։ Ես եմ գլխավոր հակադարձող ուսակցությունը կարելի է մի քանի օրվա ընթացքում ուղղակի վերել կարգավիճակի որը ուզում ես նշանակում մանիպուլյացիա եթե մանիպուլյացիան դրանից հետ է մոտ դաշտը լիբերալիզացիա է ասենք
երկրում գոյություն ունեն դասակարգեր, գոյություն ունեն ամենտեղ երկամուտը կայուն ունեցող մեծ քանակությամբ խավեր, որոնք կարողանան զսպաշտպանի մեջ պահել իրենց ուսակցությունները, ուսակցությունները, որոնք պետք է արտահայտեն կային բազմության շահեր, եւ այդ դեպքում հաստատ մենք ունենանք քաղաքական իրական դաշտ։ Այսօրվա դաշտը լումենիզացիա է ենթարկվել եւ ըստ էության մանիպուլյացիա համարվում է ոչ թե այնպես որ զարմանքը ինձ թվում է այն օրենային իրականում երևացող բանը թե ինչու է այդպես արդյունք չի տալիս այդ հանդիպումները Մանուկ Լյուդմիլա Սարգսյան օրինակ ասեց իր տեսակետը ընդհանրապես չհարցրեց այս Սարգսյանը Չէ հիմա հարցնել մի մասը ո՞ն է եթե նրանք ռեալ ազդեցություն գոյություն ունեցող հասարակական դիտակցությամբ չէ՞ նաև հասարակական խճանակային ուժերի հարմատներ է ունեն հիմա ասենք այդ բարձրքը ինչպիսին է ինչի է հետաքրքրել մենes տեսակետից հա կարող ենք ասենք ողոքող երիտասարդությանը հարցնել դուք ինչ եք ասում միջել հաշվի առնենք պարտադիր ձեր ինչու որտեղ դա քաղաքական ճնշման մեխանիզմը որը դրսևորում ունեցել հիմա եթե քաղաքական որևէ դրսևորում ունեցող ուժերի կազմակերպություն կամ կառուցվում է կարծիքի հայտնում նա էական նշանակություն ունեցող որպես կարծիք ինչ պետք է հաշվում որը ընդառնում է փոխհատուցման արդյունքում մշակույթների եւ ժողովրդների։ Առաջինի դեպքում բոլորը պետք է լինեն միատեն, միատեսք։ Այդպիսին է ապագա պատկերացվող ծառայության աշխարհը եւ երկրորդի դեպքում բացարձակ հակառակը։ Այսինքն անհրաժեշտ է պահպանել աշխարհի խճանակը, պահպանել ժողովրդների եւ ազգերի գույները, որովհետեւ վաղը ոչ լույսը կամ գիտակցությունները դժվար է ասել դե որ արժեհամակարգի շրջանակում 80 արդեն ստանալ դերական ողջամասնությունը։ Ներծված այդ ընդհանրական է։ Դե ի՞նչ բան է, ասենք գալիս է Վենետիկի անձնաժողովը եւ ասում որ մեր ճապոնոշիչների մեջ մտնում է ասենք այդ գենիլաու այսպես փոխված փոխհամասնությունների դերական փոխհամասնությունների վերաբերող օրենքը ինչի ձեր մոտ դա մանրամասնորեն չկա ֆիքսված չի համալրության մեջ երանիա, այլ պատի սովորեն ասենք պարտադրել որ 500-ական տարբերակ ասում են պաքս ռոմանի հռոմեական խաղաղություն կամ հռոմեական պարտադրվող մոդել որ ասում են հաշի չառնելով որ իրենց զարգացման ուրիշ մակարդակում են զարգացման ուրիշ ունի մեջ են գտնվել իմ համար եվրոպական արժեքները հավատացում եմ ձեզ դա այսինքն այսօրվա իրանց թելադրած արժեքները չի աշխարհի որը փորձում են նայել մեր մտերը իմ համար եվրոպական արժեքները այնուամենայնիվ մնում է Շեքսպիրը, Շիլերը, Դանտեն, Գյոթեն կամ դա եկել է Ֆիխտեն, բայց ու են դրանք այս արժեհամակարգի մեջ։ Այսօր նրանց թողած ժառանգությունը այս արժեհամակարգի մեջ մնացել է, թե պայմանական ասած հումանիզմի ճնշման մեջ նրանք դեֆորմացվել են ինչ-որ դեր, եւ այսօր, այսպես ասած, արտադրվում են ինչ արտադրվում են։ Այսօր ըստ էության մենք ընդհանրացնում ենք ներկա, որ արդեն ոչ են Երուսաղեմ ընդհանրացնում։ Եթե մինչև հիմա դա միկրոպայինն է ընթացքեր, այսինքն ինչ-որ բաներ թափանցում էին և զարգացում էին դեպքում, այսօր ոչ, այսօր փորձում են վերաֆորմատավորել այն ամենը, ինչը գործում էր երկրում, և ինչպես ասենք վիրուսը գալիս է ուժի մեջ դնում է իր գենը և այդ բջիջը, որը սովորական մարդու բջիջն է, արտադրում արդեն վիրուսն է, և ոչ թե սովորական բջիջ, այնպես էլ ստեղ է, ինչը բաց ֆորմանում է։ Շնորհակալ եմ, դուք մի առիթով նշել եք, որ սահմանադրական ցանկացած տեսակի ունեն քաղաքական ենթատեսք։ Կմասնավորենք, այսինքն ես չեմ ասում, այսպես ասեմ, որ սահմանադրագետների համար դասական եւ այլնական համար բոլոր աշխատությունների մեջ դա ֆիքսված է որպես պոստուլատ։ Այսինքն անվիճարկելի մի բան, գործի ունի սահմանության մեջ մի բան, որը քաղաքական ենթատեսք եւ հետեւաբար հետեւանք ունի։ Հետեւաբար համամիտ եք, որ Սարգսյանը նախաձեռնել է փոփոխությունները իր վերահսկողության հարցերում համար։ Ինքով նամակում է հարցը պատասխանել մի քիչ բարձր ու պրիմիտիվ, եթե ուղղակի նայեք, թե երբա Հայաստանը ստանալու է դրոսեսմենտները եւ երբա նախաձեռնել սահմանադրական բ
բարեփոխում են սեպտեմբերի 3-ին, թե կա սեպտեմբերի 4-ին ստորագրվել է այս բարեփոխումների փաստը։ Ձեր համար ինչ թվում արդեն հասկանալի է։ Այսպես այդ երբ որ մենք չունենք պատկերացում որքանով է մաշվածքային հասարակությունը, բավականին դժվար է այստեղ ենթադրություններ ունենալ։ Անվիճելիորեն մեր հասարակությունը ենթարկվում է էրոզիայի, այսինքն նրանում ոչ միայն ինստիտուտներ են թուլացել, գործունեության հնարավորություններ են ներածել, այլ նաև ժողովուրդը, հենց այն ժողովրդի մասին չի խոսքը, պետականությունը կարող հասնել այդ երա երկիրը, զգալի չափով շարունակում է լքել։ Այդպիսի նեգատիվ դինամիկա է պայմաններում, արդյոք կարելի է իրականացնել նոր սահմանադրության ընդունում։ Նոր սահմանադրությունը երբ են ընդունում, էլի։ Երբ որ տեղի ունեցող մի հեղափոխություն ծո ֆրանսիական հեղափոխությունն է, երբ որ լինումը պարտադրան ինչ-որ ճապոնիայի սահմանադրությունն է, բայց տեսեք, ճապոնիային պարտադրվել են շոսանադրական դրույթներ, Գերմանիային պարտադրվել է որպես պատերազմի պարտված երկրների կետերը, որոնք միջազգային իրավունքին են վերաբերվում, դեռից է առաջին անգամ նրանց է պարտադրվել։ Մենք ևս երևի մտնում ենք դրա մեջ, սաղ պատերազմի ավարտից հետո, բայց այդ դեպքում մեր խոստովանանք միջոնը է, որ թե Գերմանիան, թե Ճապոնիան ազգային շիտով դեֆորմացիայի գործում ունեցող պարտադրություններ ունեն, նրանք դարձան չգործող բաժնի կետեր, այս համանացով միջերկին ունեն։ Պաշտպան սոցիալական երաշխիքում պետության առանձին գրքի մեջ են նույնիսկ ընդառվել եւ նոր հասկացություններ են իհարկե եկել, ինչպես նաեւ ժամանակապատիվ կենսամատակարարքը եւ նվազագույն աշխատավարձի մասին լրացումը դրույթը ամբողջությամբ վերաշխատվում է դա նաեւ համանդրության մեջ ֆիքսվել դա ինչի է համանդրությունները ստացվում թե այս կարգի համաձայնեն եթե ասենք նվազագույն աշխատավարձը օրենքով ընդառաջված կամ ասենք այդ իրավարարությունները աշխատանքները նրանց կողմից ինչ կարիք կա դա դեպոսեք սանոնացություն։ Նախ ես ինձ սկզբից ասեցի, որ պետք է ապացուցել, որ նա չի գործում, ինչպես եվ ընտանեկան որ ես գիրկը չի գործում, կամ թերի ես հատվածով, և դրա նշանակությունն այնպիսին է, որ երկրի բարձրագույն օրենքում պետք է արտահայտված լինի, որպեսզի այնտեղից հրամայական բարքով իշի և այդ փոփոխությունները իրականացվի։ Այս դեպքում հա, բայց այսպիսի մոդելսում ես ամենայն դեպս չեմ տեսել, միգուցե ինչ-որ բան բաց եմ թողել, ում կարող լրացնել հետո, այդպիսի բան գործություն չունեն։ Իսկ ինչ վերաբերում է այն հանգամանքին, թե այդ ընթացքը ընդհանուր առմամբ ուր կտանի, գեր ծանրաբեռնման օրի արդյունքում ուղղակի հնարավոր չի լինի ողնորոշել, թե ինչպիսի վերջնական արդյունք ենք մենք ստանալու որպես այդ իրավունքի երկու ապրող բազմություն։ Եթե բոլոր օրենքները ենթաօրենսդրական հարկերը և այլն խարսված են սահմանադրությունները, պետք է համապատասխանեն ես մեր ե գախտի բացած չեմելի, որ ձեր համար արժանապատիվ մակարդակ ասածը անասնանալի մոտ բանը, տենց է, թե չէ։ Այսինքն ամեն երկրում գոյություն ունի ֆիզիոլոգիական մակարդակ, գոյություն ունի մինիմալ ծանրում, և այլն, այս համակարգի մեջ դու տեսնում ես, թե ինչ անշանակում, որ մարդը պետք է կարողանա շարունակել իր կյանքը և վերարտադրվել։ Այս սահմանադրության մեջ բացառումը երաշխիք բառը, ինչի՞։ Պետությունը պետք է երաշխավորի, ճիշտ է։ Բայց հիմա այսօր ապրող ինչի միջակայական հայ մարդը, արդյոք երաշխավորված կարող է կազմել ծրագիր թեկուզ երեխայական իր երեխայի ապագայի մասին։ Իհարկե ոչ, միանշանակ ոչ։ Ինչից են մեր հասարակական մեծ լարվածությունը, քաղաքական լուրջ դաշտի, այսինքն գաղափարակիրների դաշտի բացակայության պայմանը։ Պարոն Խաչատրյան, կարո՞ղ եք նոր ուսանողական փոփոխությունների մեջ նշել մի կետ, որը դրանալուց ձեզ։ Երկիշ կա, ես դերը ընդհանրապես ասեմ, համանդրությունը ասեմ գնահատի առանձին կետերով։ Համանդրությունը պետք է գնահատի իր ընդհանուր կշռով, իր ընդհանուր վերած փոփոխություններով։ Մենք փոփոխություններ կարող են դրական ասենք համարվել են անդրադառնալ, որ մեջ նշված է, որ սեփականությունը պաշտպանված է պետության կողմից։ Ինքը կարող է դրական, բայց միայն այն դրական շերտերը։ Այսինքն, եթե սեփականությունը պաշտպանված է պետության կողմից, արդյոք դա մեզանում մեր գույցն ծողարվեցնել պայմանները սեփականության նոր բաժանման չի դառնում։
Չէ՞ պետությունը մեզանում հակառակ զարգացման մեջ է հասել։ Չմոռանանք դեր մակրոաշխարհից անընդհատ մեր դուրս են գնում։ Հայերենի գաղափարը Հայաստանում սնանկացված է ձևավորված պետության կողմից։ Այսինքն հանուն նրա ինչի համար հայերը գրվել են Ղարաբաղի պատերազմում, դա սնանկացել է մինչև վերջ, որովհետև պետության և հայերենի միջև ստեղծվել է խորը հակասություն, կամայական սահմանադրության հիմքում, որպես առանցքային գաղափար դրված է, սահմանադրությունը պետք է գործիքների բազմություն լինի, որը ընդառված է պետությանը խմբային էգոիզմը կասեցնելու և վերացնելու համար։ Մեզանում հակառակը գնացել է դեպի խմբային էգոիզմ ու գնալով շարունակում ենք ասում ենք, հա, մեր մոտ առաջացել է այսպես կոչված օլիգարխների ինչ-որ մի բազմություն, ասենք հարաբերական օլիգարխների ինչ-որ մի քանակ, և այդ օլիգարխների քանակը գնալով հյուծումը հայրենիքը, որովհետև հայրենիքի անդեմ սեր մի բախտերացումները չեն կարող խարսվածներ նրա վրա, որ ասենք մի քանի մարդկանց կողմից դեռ կայ դիրացվի, երկրի տարեկան ունեցված մի մեծ մասը։ Այսքան հակառակը լինի հիմա, հենց ես չեմ բացահայտում ու որևէ բան, որ ինչ-որ նորությունը, հեղափոխությունը, դա սահմանադրական իրավունքի այն ու բենի մասին։ Best